Մենք տեղեկություններ ունենք, որ դուք հանդիպում եք ունեցել Էդուարդ Աղաջանյանի հետ, քննարկում եք ունեցել այս հարցի հետ կապված։ Ինչ եք որոշել, ասեցին ճանապարհային քարտ եք քննարկել, հետագա զարգացումներն եք պլանավորել, կա կոնկրետ որոշում այս հարցի հետ կապված ձեր իշխանը։ Այս հարցի հետ կապված որոշումը չակերտավոր, այս ողջ ընթացքում նույնն է եղել։ Երկու տարբերակով պետք է պետությունը հանդես գա։ Տարբերակ առաջին, եթե կազմակերպությունը գտել է հանքի անվտանգ շահագործման մոդել, ես հասկանում եմ, որ շատ-շատերի համար սա ֆանտաստիկայի ժանրից է, կարծում եմ, որ չի գտել նման մոդել, բայց այնուամենայնիվ, եթեով պետք է վերաբերվենք հարցին, եթե գտել է մոդել, ապա այս հանքը, այս կառավարության բացվելիք կամ փակվելիք հանքը չէ, պետությունը ընդամենը պետք է իր շարունակականությունը ապահովի, սեփական ստորագրության պատիվը ապահովի, հա։ Եթե իհարկե չկարողամ ապացուցել, որ այդ ստորագրությունը որևից է կերպ կոռուպցիոն գործարքի հետևանք է եղել, հա, բայց այնուամենայնիվ դրա հետ պետք է համակերպվենք։ Եթե գտել է անվտանգ շահագործման մոդել, սա մեր քաղաքական որոշման արդյունքը չէ, մենք ընդհանրապես պետք է ապահովենք այդ իրավական գործընթացը։ Հիմա եթե չի գտել, ապա միանշանակ կազմակերպությունը ինչ որ մի պայի սեփական խոստումներից, սեփական նախագծից կշեղվի, չի կարողանա հետևել իր իսկ չափանիշներին ախտոտման, հա, եւ որքան վաղ հնարավոր լինի սա ֆիքսել, այդքան ավելի ամուր կլինեն այն իրավական հիմքերը, որով պետությունը իր ստորագրությունը հետ կկարողանա վերցնել։ Այս երկու ճանապարհն են։ Հիմա իրավական պետության շահից է բխում, որպեսզի այս երկու տարբերակն էլ հավասարաչափ դիտարկվեն, այսինքն մենք չենք կարող հրաժարվել նրանից, որ եթե ու հանկարծ գտել է այդ անվտակ շահագործման մոդելը, մենք պետք է ինչ-որ պատրվակ գտնենք եւ արգելենք գործունեությունը։ Նաեւ պետք է շեշտել, որ թե քնչական աշխատանքներն են շարունակվում, հա, ամուսարի գործով, եւ թե տեսչական մարմնի աշխատանքները հանձնարարականի շնորհիվ, այսինքն այս երկու գործընթացները գոյություն ունեն։ Այսպես նաև գոյություն ունի բնապահպանների հանրության դժգոհությունը, հա, ովքեր պատրաստ են ամեն կերպ թույլ չտալ, որպեսզի հանքը շահագործվի, դա եւս պետք է հաշվի առնել։ Արդյոք հաշվի եք առնում, արդյոք այդ հանդիպմանը որոշվեց ի վերջո, ինչ քայլեր պետք է ձեռնարկվի։ Կրկնում եմ, որոշումը միշտ նույնն է եղել այս երկու տարբերակների շրջանակում, մենք պետք է բաց լինենք այս երկու հնարավորության համար էլ, իսկ հանրության տարբեր խմբերի մտահոգությունները լսելու առումով նույնպես բաց ենք, նույնպես պատրաստ ենք, լսում ենք այդ ամենը, ընկալում ենք այդ ամենը, հարկավոր է, որ նաև վստահության մթնոլորտում գործենք, որպեսզի քաղաքացիները հասկանան, որ այստեղ մենք որևիցե շահ չունենք խափելու, կցելու կամ ինչ-որ անարդար գործարքի մաս մենք չենք կազմում, այլ ընդհանրապես պետք է կարողանանք հասկանալ, ինչպես այս պետությունը պահպանի իր իրավական լինելու ստատուսը եւ համբավը, եւ միևնույն ժամանակ կայացնի այնպիսի որոշումներ, որոնք չեն վնասում ոչ հանրության առողջությանը, ոչ մեր իրավական պետություն լինելու, որը ժամանակ է պահանջում, դրանք կտրուկ որոշումներ չեն կարող լինել։ Վերջին հարցս Վիտալի Բալասանյանի հայտարարության հետ կապված, տեղեկացված եք, ինչ հայտարարություն արեց ու ինչ բուրըն արձագանք ստացավ, հա, դուք ինչ դիրք որոշում ունեք, ըստ ձեզ ինչ է պան Բալասանյանը անընդհատ իշխանությունների հասցեին նման քննադատական խոսքեր հնչեցնում, ինչն է պատճառը ըստ ձեզ։ Դիտ քննադատական խոսք դա անվանելը իհարկե մեծ բան է, այսպես ասած ճկում ենք այդ բառի իմաստը, ես կարծում եմ, որ այդտեղ ոչ մի քաղաքական հայտարարության բաղադրիչ չկար, հա, ինչ որ կես ժամեր թե ինչքան էր, պարզապես տենց այ ատելության լավ խոսքի բանդ հորդում էր, պարզապես ամենևին ողջունելի չէ նման վարքը իշխանությունների հասցեին։ Գիտեք ինչն է խնդիրը, որ այստեղ այո, եւ որքան գիտեմ ԱԱՏ-ն զբաղվում է այդ հայտարարությունների ուսումնասիրում է, բայց նաեւ պետք է հասկանանք, որ ես ինձ վտանգված դրանից չեմ զգում, հա, ես Հայաստանի Հանրապետության ամենապաշտպանված անձն եմ այս պայտրությամբ, ազգային ժողովի պատգամավոր անձն մխելությամբ եւ մնացած բոլոր հանրային երաշխիքներով, կարծում եմ ընդամենը պարոն Բալասանյանը, եթե համբավի մի փոքր հատված էլ գոնե մնացել էր իր անցյալի բերումով, ապա ինքն էլ ջախջախում ոչնչացնում է այդ համբավը իր նման հայտարարությունով, դրանք ավելի շատ ինքնավնասման քայլեր են, քան սպառնալիքներ մեր հասցեին։